1903 թվականի հունիսի 12-ին Օսմանյան Թուրքիայում հայկական ջարդերի օրերին ռուս արքա Նիկոլայ II-ը ստորագրում է ռուսական կայսրության ողջ տարածքում հայկական եկեղեցիների ու դպրոցների փակման և դրանց գույքը արգրավվելու մասին օրենք։ Դժվար է պատկերացնել առանց այն էլ հալածվող ու կոտորվող հայ ժողովրդի հոգևոր կյանքի, մշակույթի և կրթության սրտին հասցրած ավելի ստոր ու դավաճանական հարված։ Այսպիսով Ռուսաստանը փորձում էր ոչնչացնել հայերի ինքնության հիմքը, զրկելով ազգը մայրենի լեզվից և պատմական հիշողությունից, սպանելով հայոց հոգին։ Երևանի ազգային պատկերասրահում ցուցադրվում է Վարդգես Սուրենյանցի 1909 թվականին ստեղծված կաթողիկոս Խրիմյանի պատկերը։ Այն կոչվում է «Չընթերցված նամակ» և իսկապես կտավի խորհրդանշական կենտրոնում վիշապագորգի վրա ընկած է ծրար ռուս կայսրական կնիքով։ Դա հենց այն հակահայկական հրովարտակն է, որն արքա Նիկոլայը ուղարկել էր ամենայն հայոց վեհապարին։ Ականատեսների վկայությամբ Խրիմյան հայրիկը, լսելով նամակի բովանդակության մասին, շպրտեց չբացված ծրարը հատակին, բացականչելով. «Թող կործանվի այս աստվածնդեմ ու բանտացվար չարի կայսրությունը»։ Տասնամյակներ անց, 1987 թվականին այցելելով Վաշինգտոն մեկ այլ հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինը հիշեցրեց այդ մարգարեությունը ԱՄՆ 40-րդ նախագահ Ռոնալդ Ռեյգանին, ով նույն կերպ չարիքի կայսրություն բնութագրել էր ցարական Ռուսաստանի ժառանգորդ սովետական միությունը, որը նույնպես շուտով կործանվեց։ Սակայն վեհապար Խրիմյանը չսահմանապակվեց պաթետիկ խոսքերով։ Նա դիմադրության կոչով դիմեց հայությանը և 1903 թվականի հուլիսից սկսած Կարսից ու Երևանից մինչև Թիֆլիս ու Բաքու բոլոր հայաշատ վայրերում եկեղեցական ու դպրոցական գույքը առևանգող ժանդարմներին դիմավորում էր ժողովրդական անհնազանդություն ու տեղտեղ նաև զինված դիմադրությունը։ Պաշտոնական տվյալներով հայոց եկեղեցու առգրավված գանձարանը կազմում էր 111 միլիոն ոսկե ռուբլի, այսինքն ավելի քան 1 միլիարդ դոլար այսօրվա գներով։ Ելիսավետ Պոլում հայ բողոքարարների դեմ գործում էին զինված կազակները, բնակչության շրջանում կային զոհեր, հարյուրավոր հայեր ձերբակալվել էին, Թիֆլիսում մցվեց ռազմական դրություն, այդ ժամ հայերն անցան անհատական ահաբեկչության մարտավարությանը։ 1903 թվականին հնչակ կուսակցության անդամները մահափորձ կատարեցին Կովկասի փոխարքա Գոլիցինի դեմ և ծանր վիրավորեցին նրան։ 1905 թվականին Բաքվում դաշնակ դրոն սպանեց նահանգապետ Նաքաշիձեին, ով բերել էր հակահայ հրովարտակը վեհապարին։ Դիմադրության համառությունից սարսափած արքա Նիկոլայը 1905-ին չեղարկեց հայոց եկեղեցիներն ու դպրոցները փակելու մասին իր հրամանը, սակայն հայերին պատժելու համար կառավարությունը սադրեց հակահայկական ջարդեր Բաքվում։ Ահա հին սովետական ֆիլմից մի հատված, երբ ցարական նենգության արդարացումը դեռևս չէր դարձել պաշտոնական Կրեմլի նոր քաղաքականություն։ «Мы бессильны обуздать татар, исконных врагов армян. Сердце обливается кровью, когда мы вспоминаем Баку. Впрочем, погодите, что вы скажете, если мы выдадим вашему купечеству некоторое количество винтовок, так сказать, на самозащиту? Я не знаю, как благодарить вас. День возмездия настал». «Отлично. Мы выдадим вам бумагу на получение оружия. Сегодня ночью пришлите подводы в арсенал. Только без лишних свидетелей. Русский престол всегда благосклонно относился к своим верным сынам, армянам. Пустите мусульман. Здравствуйте, господа». «Салам, дженабу Павлуков». «Да-да-да, я читал. Ваши опасения совершенно справедливы. Татарским районам угрожает опасность. Мы бессильны обуздать армян, исконных врагов татар». «Погодите, мне пришла блестящая мысль. Что если мы дадим вам, вашему купечеству, некоторое количество винтовок? Так сказать, для самозащиты». «Аллах отблагодарит вас, ваше превосходительство. Куда вы, дженабы полковник? До свидания». «Я вижу, вы начинаете делать успехи, дорогой Гаврил Петрович.
А я вижу, вам начинает нравиться восточная кухня, дорогой Вадим Аркадьевич. Սակայն Պետերբուրգը սխալ գնահատեց հայոց ապստամբության լուրջ հետևանքները հենց ռուս ժողովրդի համար։ Հայոց օրինակը ոգևորեց ռուս հեղափոխականներին ու թեև այդ մասին չի խոսվում պատմության դասագրքերում, բավական է համեմատել տարեթվերը, հասկանալու համար, որ 1903-1905 թվականների հայոց ապստամբությունը դարձավ 1905-1907 թվականների ռուսական առաջին հեղափոխության շարժառիթը։ Հայ վրիժառուների անհատական ահաբեկչության մարտավարությունը նույնպես դարձավ ռուս հեղափոխականների գլխավոր զենքը, և հաջորդ մի քանի տարում նրանք սպանեցին մի քանի հազար բարձրաստիճան ցարական պաշտոնյաների, ներառյալ վարչապետ Ստոլիպին և ներքին գործերի երկու նախարարների, բայց դա դեռ առջևում էր։ Իսկ առայժմ Պետերբուրգը պատասխանեց նոր հալածանքներով։ 1908 թվականի դեկտեմբերի 23-ին ցարական ժանդարմները ձերբակալեցին մի քանի ականավոր հայ մտավորականների, այդ թվում Ավետիք Իսահակյանին և Հովհաննես Թումանյանին։ Նրանց մի քանի ամիս պահեցին Թիֆլիսի մետեխի բանտում։ 1912 թվականին Թումանյանին կրկին բանտարկեցին, այս անգամ տանելով նրան Պետերբուրգի Պետրոպավլովսկի ամրոց։ Հայ մեծ բանաստեղծի ազատազրկումը համառուսական արձագանք ստացավ, և Թումանյանի պաշտպանությունը ստանձնեց փաստաբան Ալեքսանդր Կերենսկին, ապագա ժամանակավոր հեղափոխական կառավարության առաջնորդը։ Թումանյանին արդարացրեցին, սակայն ուշադրություն դարձնենք իրադարձությունների օրացույցին։ Բանն այն է, որ հենց 1908 և 1912 թվականներին կարևոր զարգացումներ տեղի էին ունենում Օսմանյան Թուրքիայում, սամանադրության ընդունումը և երիտթուրքերի կառավարության հաղթանակը։ Այսինքն, երկու անգամ էլ, հալածելով հայկական վերնախավին, ցարական Ռուսաստանը համակարգում էր իր քայլերը սուլթանական Թուրքիայի հետ, ձգտելով չեզոքացնել հայկական գործոնը, որը երկու կայսրություններն էլ համարում էին վտանգավոր ժողովրդավարական վառելանյութ։ Առաջին աշխարհամարտի շեմին հայերը հայտնվեցին երկու մրցող կայսրությունների միջև բաժանված ազգի շատ խոցելի վիճակում, քանի որ երկուսն էլ համարում էին հայությանը ներքին թշնամի։ Եվ ուղափարցարը, և մահմեդականների խալիֆ սուլթանը հայության մեջ տեսնում էին քաղաքական անջատողականների, տնտեսական մրցակիցների և կրոնական այլախոհների։ Պետերբուրգի կովկասյան քաղաքականությունը բանաձևեց Գոլիցինին փոխարինած իշխան Նիկոլայ Ռոմանով կրտսերը։ Ռուսական կայսրության սահմաններում հայոց հարց չկա, և պետք չէ թույլ տալ անգամ դրա հիշատակումը։ Թաթարական բնակչությունը շատ ավելի զուսպ է և հնազանդ, քան հայերը, որոնց երակներում անհանգիստ տարյուն է հոսում։ Նրան երկրորդում էր արտգործնախարար Սերգեյ Սազոնովը։ Շատ ավելի օգտակար է օգնել Կովկասյան թաթարներին, քան հայերին, որոնք առանց այն էլ օրեցօր իրենց ձեռքերն են առնում տարածաշրջանի տնտեսությունը։ Առաջինները դեռ երկար չեն մտածելու սեփական պետություն ունենալու մասին, մինչդեռ հայերի շրջանում այսօր էլ չի մարել Հայաստանի վերստեղծման վտանգավոր և անհեթեթ գաղափարը։ Ցանը ասել էր 1912 թվականի հոկտեմբերին կառավարության նողված իր զեկույցում, իսկ 1913 թվականի սեպտեմբերին նա ընդգծում էր. «Ռուսաստան ամեն ինչ կանի, որպեսզի պահպանվի Թուրքիայի ամբողջականությունը Ասիայում»։ Սակայն Կովկասը Ռուսաստանի և Թուրքիայի միջև խաղաղ կիսելու ռուսական հաշվարկները տապալվեցին։ 1914 թվականի հոկտեմբերի 29-ին թուրքական դրոշի տակ գերմանական Գեբեն ռազմանավը ռմբակոծեց Սևաստոպոլն ու Օդեսան։ Այսպես բացվեց առաջին համաշխարհային պատերազմի Կովկասյան ռազմաճակատը։ Ռուսաստանը միացել էր անթանտ կոչվող ռազմաքաղաքական դաշինքին Բրիտանիայի, Ֆրանսիայի, հետո նաև ԱՄՆ հետ միասին։ Օսմանյան Թուրքիան դաշնակցում էր կայսերական Գերմանիային, որը ձգտում էր հասնել իր բանակի ու տնտեսության համար կենսական նշանակություն ունեցող նավթային պաշարներին Բաղդադում և Բաքվում։ Այս երկու ճանապարհների վրա էլ գտնվում էին արևմտյան և արևելյան Հայաստանի տարածքները, Թուրքիայի և Ռուսաստանի միջև բաժանված։ 1914 թվականի աշնանը ռուս ցար Նիկոլայ II-ը կրկին դիմեց հայերին, այս անգամ ոչ թե եկեղեցու ու դպրոցների գույքը խլելու համար, այլ օգնության խնդրանքով։ «Հայեր, արևմուտքից մինչև արևելք մեծ Ռուսիայի ժողովուրդները ոտքի ելան վերաշունչ պորտկումով.
Հայեր, հինգ դարվա բռնության լծից հետո ազատության ժամ եկավ ձեզ համար։ Ձեր դարավոր հավատարմությունը մեզ համար գրավականն է նրա, որ այս ճակատագրական օրերին դուք պատրաստ եք կատարելու ձեր բոլոր պարտականությունները անբեկանելի հավատքով մեր բանակի վերջնական հաղթանակին։ Հայեր, արևմուտքի ձեր արյունակից եղբայրների հետ միանալով իմ արքայական գահի ներքո դուք ի վերջո ճաշակելու եք ազատության և արդարության քաղցրությունը։ Հայոց բազմադարյա պատմության մեջ քիչ չեն նման բարձրաստիճան ստի ունենգության օրինակները։ Պաստորեն սա Օսմանյան Թուրքիայում ապրող հայերին ուղված ապստամբության ուղիղ ու սադրիչ կոչ էր ռուս ցարի կողմից, որը 2.5 միլիոն հայերի դարձրեց թուրքերի պատանդ։ Ոչ պակաս զավեշտալի էր, որ արևելյան Հայաստանում զուգահեռ անցնող զորահավաքն ուներ տարօրինակ ու ճակատագրական մի հատկություն, ինչպես բնութագրեց այն ավելի ուշ Ուինստոն Չերչիլը. Երբ Թուրքիան բախվեց Ռուսաստանի հետ հայկական տարածքում, ցարական կառավարությունը մտահոգվեց, որ Կովկասի հաջող պաշտպանությունը հայերի կողմից կարող է բարձրացնել նրանց մեջ ազգայնական դրամադրությունները, ուստի 150 000 հայ զինվոր ուղարկվեցին լեհական ու գալիցիական ռազմաճակատ, իսկ Կովկաս բերվեցին այլ ռուսական զորքեր։ Այդ 150 000 հայից միայն շատ քչերը ողջ մնացին եվրոպական մսաղացում և պատերազմից հետո վերադարձան տուն։ Ինչու էր այդքան տարօրինակ ու առաջին հայացքից անդրամաբանական գործում ռուսական կառավարությունը, տանելով հազարավոր հայ զինվորների իրենց հայրենիքում անցնող մարտերից հազարավոր կիլոմետրերով հեռու։ Չերչիլը միանգամայն իրավացի էր։ Ցարը բոլորովին էլ չէր պատրաստվում շնորհել հայերին իր պաթետիկ կոչում խոստացված ազատությունը։ Հայաստանի վերաբերյալ Ռուսաստանն ուներ բոլորովին այլ ծրագրեր։ Տակավին 1915 թվականի փետրվարին հողագործության նախարար Կրիվոշեինը զեկուցում էր արտգործնախարար Սազոնովին։ Թուրքական ռազմաճակատում մեր հաջողությունները հիմք են տալիս ենթադրելու, որ մոտ ապագայում հնարավոր կդառնա մեր Կովկասյան սահմանի շտկումը Հայաստանում ռուսների լայն բնակեցման նպատակով։ Երկու ամիս անց, 1915 թվականի ապրիլի 5-ին, ռուսական Կովկասյան բանակի հրամանատար Յուդենիչը զեկուցում էր ռազմաճակատի հրամանատար կոմս Վորոնցով Դաշկովին։ Հայերն իրենց փախստականներով պատրաստվում են վերադառնալ Ալաշկերտի և Բայազետի դաշտավայրերը։ Ես համարում եմ դա անթույլատրելի, քանի որ պատերազմից հետո հայերով բնակեցված հողերը դժվար կլինի յուրացնել։ Անհրաժեշտ է անմիջապես կանչել բանվորական արտելներ Դոնից և Կուբանից և այսպիսով ստեղծել այս վայրերում սահմանային կազակություն, որն էլ ապահովելու է ռուսական տարրի ներգաղթ ու բնակեցումը, ինչը լավագույն է համապատասխանում է ռուսական շահին։ Եվս մեկ տարի անց, 1916 թվականի հուլիսին, Ռուսաստանի արտգործնախարար Սազոնովը հայտարարեց. Ինչ վերաբերվում է հայերի ինքնավարությանը, պետք չէ մոռանալ, որ թուրքերից ազատագրված տարածքներում հայերը երբեք մեծամասնություն չէին կազմել, իսկ թուրքերի պատժիչ գործողություններից հետո թվային հարաբերությունն էլ ավելի անբարենպաստ է դարձել հայերի համար։ Նրանք հիմա Արևմտյան Հայաստանում ոչ ավելի քան 25%-ն են կազմում։ Նման պայմաններում հայերին ինքնավարություն տալը խիստ անարդար կլիներ և չի կարելի թույլ տալ, որ հայերի լծի տակ պահվի այստեղ մեծամասնություն կազմող մահմեդականությունը։ Հիշեցնենք, որ սա գրված էր Եղեռնի օրերին, երբ ռուսական բանակի աչքի առաջ և դրա լուր համաձայնությամբ շարունակվում էր մեր ազգի ոչնչացում իրիսկ պատմական հայրենիքում։ Իհարկե, հայ ժողովուրդը չգիտեր ու չէր էլ հավատա ռուս կառավարության նման ստոր ու նենք նպատակների մասին լուրերին և հերոսաբար շարնակում էր հետևել ռուս արքայի կեղծավոր կոչերին։ Առաջին աշխարհամարտի ամենավառ ու ողբերգական էջերից մեկն էր Վանի պաշարումն ու պաշտպանությունը։ Հայոց առաջին հնագույն քաղաքամայրը ապստամբեց և հաջողությամբ պաշտպանվում էր թուրքական բանակից ընդհուպ մինչև 1915 թվականի մայիսի 6-ը, երբ ռուսական զորքի առջևից գրոհի անցած հայ կամավորների արարացյան գունդը առաջինը մտավ Վան։ Թուրքական զավթման 500 տարիների ընթացքում առաջին անգամ հայոց քաղաքակրթության օրանում Վանալճի ափին արարացյան թագավորության ամրոցի աշտարակին բարձրացվեց ազգային եռագույնը։ Հայերի ուրախությունն աննկարագրելի էր, ցույցերն ու տոնակատարությունը ցնցում էր Երևանն ու Թիֆլիսը, սակայն տոնը երկար չտևեց։ Երկու ամիս անց, հուլիսի 16-ին,
Ռուսական հրամանատարությունը անսպասելիորեն նահանջի հրաման արձակեց, բնակչությանը 4 ժամ տալով տարանման համար։ Փախստականների վերացված ժողովուրդը երեխաներով, ծերունիներով, տնային ապրանքով չէր հասցնում դեպի Իղդիր հեռացող բանակի ետևից։ Տեսնելով ռուսական նահանջը, թուրքերը շտապեցին վրեժ լուծել անպաշտպան մնացած հայերից, և հերոսաբար պաշտպանվող Վանը դարձավ ահավոր ջարդի վայր ռուսների դավաճանության պատճառով։ Այլ կերպ կամ դավաճանություն անվանել սա անհնար է, քանի որ ընդամենը 2 շաբաթ անց ռուսական զորքը նույնքան անսպասելիորեն վերադարձավ Վան, չհանդիպելով թուրքերի որևէ դիմադրությանը։ Տարբերությունն այն էր, որ Վանում այլևս չէր մնացել հայ բնակչություն։ Արդյոք դա չէր ռուսական բանակի տարօրինակ տեղաշարժերի նպատակը։ Ոչ պակաս նենք ու ստորեն ռուս հրամանատարության գործողությունները հարևան Բիթլիս, Էրզերում, Մշո շրջաններում։ 1915 թվականի հուլիսի կեսին ռուսաց զորքը հասավ և կանգնեց Նեմրութ սարի ստորոտներին, Մուշ քաղաքից մոտ 300 մետր հեռավորության վրա։ Մի քանի քայլ առաջ և բանակի ներկայությունը փրկելու էր հազարավոր հայերի կյանքեր։ Սակայն ռուսները ստացան հրաման մնալ տեղում, և կրայելով նրանց նպատակը, թուրքերը մի քանի օր շարունակ ռուս բանակի աչքի առաջ հայերի սպանդ էին իրագործում, անպատիժ ու անխափան։ Հայոց տուն կոչվող Մուշը և շրջակա մոտ 90 գյուղեր իրենց 100,000 բնակչությամբ ամայացան մեկ շաբաթում։ Իսկ նույն 1916 թվականի դեկտեմբերի 8-ին ռուսական կայսրության նոր արտգործնախարար Պոկրովսկին հրահանգում էր Բրիտանիայում ռուս դեսպան Բենկենդորֆին։ Էապես անհրաժեշտ է, որ փոքր Ասիայում պահպանվի անկախ թուրքական պետություն առավել ընդարձակ սահմաններով, որը քաղաքական և տնտեսական առումով լինի մեր դաշնակիցը։ Հավելենք, որ պատերազմի օրերին Վանի շրջանի հայ փախստականներին արգելված էր բնակեցնել Թիֆլիսը 1916 թվականի հուլիսի 11-ին նահանգապետ Իշխան Օռլովի հրամանով, իսկ նույն թվի մայիսի 11-ին Կովկասյան բանակի հրամանատար Յանուշկևիչը արգելեց փախստական դարձած հայերին վերադառնալ իրենց տները Բայազետ, Ալաշկերտ և Էրզերում։ Փոխարենը խրախուսում էր հայերի արտագաղթը դեպի Միջին Ասիա, Ուրալ և կենտրոնական Ռուսաստանի գուբերնիաներ։ Այդպես էին ձևավորվել հայկական համայնքները այս հեռավոր վայրերում, այդպես էին ռուսները պատրաստում Արևմտյան Հայաստանի գաղութացումը։ Այսպիսով, Եջուկս պատերազմի և անգամ դրա շնորհիվ ռուսական և թուրքական կայսրությունների նպատակը նույնն էր – Հայաստան առանց հայերի։ Ավելին, ինչպես պարզվեց մի քանի տարի անց, այդ նպատակը անփոփոխ մնաց նաև պատերազմից հետո, երբ այդ 2 կայսրությունները կործանվեցին և նրանց տեղում առաջացան նոր պետություններ – Սովետական Ռուսաստանը և Կեմալական Թուրքիան։ Եվ եթե չլիներ մի հանգամանք, ապա Թուրքիան և Ռուսաստանը կհասնեին այդ ընդհանուր նպատակին։ Իսկ ինչը խանգարեց դրան։ Այստեղ մի փոքր զեղում կատարենք հիշեցնելու համար ևս մի մոռացված պատմական փաստ։ 1915 թվականի գարնանը ողջ աշխարհը ցնցված էր գերմանական սուզանավի հարձակումով բրիտանական Լուզիտանիա շոգենավի վրա։ Սա պատմության մեջ առաջին նման գրոհն էր և հասարակական կարծիքը զայրացած էր կայզերական Գերմանիայի դաժանությամբ։ Սակայն համարյա մոռացվեց, որ 2 ամիս անց, 1915 թվականի հունիսի 28-ին, գերմանական սուզանավը Անգլիայի ափերի մոտ խոցեց մեկ այլ նավ, այս անգամ ամերիկյան, որի խորտակումը կտրուկ վատարացրեց ԱՄՆ և Գերմանիայի հարաբերությունները և նպաստեց առաջին համաշխարհային պատերազմ Ամերիկայի միջամտությանը։ Բանն այն էր, որ գերմանացիների կողմից կործանված ամերիկյան նավը տարօրինակ զուգադիկությամբ կոչվում էր Armenian. ԱՄՆ սահմանադրությունը այդ տարիներին արգելում էր ամերիկյան բանակի մասնակցությունը ռազմական գործողություններին երկրի սահմաններից դուրս, և նախագահ Ուդրո Ուիլսոնից հսկայական ջանքեր էին պահանջվել կոնգրեսից և հասարակությունից այդ օրենքը փոփոխելու համաձայնություն ստանալու համար։ Ընդ որում, ԱՄՆ 28-րդ նախագահը բոլորովին էլ ռազմատենչ չէր, ընդհակառակը, նա հեղինակել էր իրապես հեղափոխական մի քաղաքական տեսլական, որը ներկայացրեց աշխարհին 1918 թվականի հունվարի 8-ին որպես 14 կետերից բաղկացած ծրագիր, որը դարձավ 20-րդ դարի ամերիկյան քաղաքականության հիմքը։
Ուիլսոնի տեսլականը նախատեսում էր ազգերի լիգայի, որպես համաշխարհային կառավարության ստեղծում, բոլոր գաղտնի պայմանագրերի չեղարկում, սպառազինությունների համապարփակ կրճատում, նավարկության և առևտրի ազատություն, բոլոր տնտեսական սահմանափակումների արգելք, բոլոր գաղութների ազատագրում, իսկ 12-րդ կետում հատուկ նախատեսվում էր թուրքերի իշխանության տակ գտնվող բոլոր ազգերի ինքնավարություն, քանի որ Թուրքիայի կատարած ոչռագործությունները մեկընդմիշտ զրկում են նրան իրավունքից երբևէ որոշել որևէ այլ ազգի ճակատագիր։ Ուիլսոնի կոչով ոգևորված ավելի քան 3000 հայ կամավորականներ ԱՄՆ-ից մեկնեցին առաջին աշխարհամարտի ռազմաճակատ, ամերիկյան, բրիտանական և ֆրանսիական բանակների կազմում մասնակցելու Գերմանիայի և Թուրքիայի դեմ պատերազմի, մոտեցնելու համար Հայաստանի ազատագրումը։ Հայ օրիորդները տասնյակներով գրվում էին գթության քույրերի ջոկատներ։ 1920 թվականի ապրիլի 14-ին պատերազմի հայ մասնակիցները հավաքվել էին Վաշինգտոնում, խնդրելով ԱՄՆ կառավարությանը օգնել Հայաստանին։ Նրանց անունից ԱՄՆ բանակի մայոր Վարազդատ Ղազանչյանը խնդրագիր հանձնեց պետքարտուղար Քոլբին Հայաստանի Հանրապետությունը ճանաչելու հորդորով. Եթե Գերմանիա և Թուրքիայի պարտությունը հին աշխարհակարգի տապալման գլխավոր նախապայմաններն էին, ապա Հայաստանի վերածնունդը Ուիլսոնյան տեսլականում պետք է դառնար համաշխարհային քաղաքականության մեջ արդարության և գտասրտության հաղթանակի օրինակ։ Ազգերի լիգայի կողմից Ամերիկայի Միացյալ Նահանգներին էր հանձնված Հայաստանի վերստեղծման մանդատը, ըստ Ուիլսոնի նոր աշխարհակարգի խորհրդանիշ, որն Ամերիկան ուզում էր հակադրել կայսրական զավթումների հին եվրոպական քաղաքականությանը։ Ուիլսոնի պատկերացմամբ հենց Հայաստանի գոյությունն իր պատմական տարածքում Սև ծովից մինչև Իրանի սահմանը պետք է դառնար Ամերիկայի նոր միջազգային դերակատարության ապացույցը, իբրև համաշխարհային առաջնորդի։ Բնականաբար, Ուիլսոնի առաջարկած այս քաղաքական հեղափոխությունը դիմադրություն առաջացրեց ինչպես պարտված Եվրոպայում, այդպես էլ բուն Ամերիկայում։ Հանրապետական սենատոր Ուորեն Հարդինգը, ով 1920 թվին փոխարինեց Ուիլսոնին նախագահի պաշտոնում մեկուսացմանը վերադառնալու կարգախոսներով, հայտարարել էր. «Ես անտարբեր չեմ Հայաստանի տանջանքներին, բայց ես համոզված եմ, նախ և առաջ Ամերիկա. Անվտանգությունը և գտասրտությունը սկսվում են տանը»։ Համաձայնվեք, սա զարմանալիորեն նման է ԱՄՆ 45-րդ նախագահ Դոնալդ Թրամփի դիրքորոշմանը, ով ուղիղ 100 տարի անց 2020 թվին Ամերիկան նախ և առաջ նույն կարգախոսով հեռու մնաց նույն Հայաստանին գործնական օգնություն տրամադրելուց, նույն ռուս-թրքական հարձակման պայմաններում։ Բայց ամերիկյան առաջադեմ գործիչների, բարեգործների, քրիստոնյա սպասավորների և միլիոնավոր քաղաքացիների ջանքերը իզուր չէին։ Ամերիկան չկարողացավ փրկել ու պահպանել Հայաստանի Հանրապետությունը, որն ընկավ 1921 թվականին ռուս-թրքական համատեղ զավթման պատճառով։ Սակայն Ամերիկան կարողացավ փրկել ու պահպանել առնվազն 130,000 հայ որբերի, ազատելով նրանց թրքական գերությունից, կերակրելով և բուժելով, կրթելով և դաստիարակելով նրանց Հայաստանի, Լիբանանի, Սիրիայի տասնյակ որբանոցներում, որոնք գույություն ունեին ամերիկյան ժողովրդի հանգանակությունների շնորհիվ։ Հենց այս հազարավոր հայ որբերը դարձան հայոց ազգի վերածննդի հիմքը, ինչպես որ Ամերիկայում և Եվրոպայում ապաստան գտած հազարավոր փախստականներ դարձան հայոց սփյուռքի հիմքը։ Հայկական ողբերգության հանդեպ ամերիկյան ժողովրդի արձագանքն աննախադեպ էր։ Քրիստոնյա ազգը ոչնչացումից փրկելու նախագահ Ուիլսոնի հորդորին պատասխանեցին հանրության բոլոր շերտերը, բոլոր եկեղեցիները, դպրոցներն ու համալսարանները, բազմաթիվ բարեգործական հիմնադրամները և միլիոնավոր քաղաքացիներ։ Եթե Հայաստանի օգնության կոմիտեի նախնական նպատակն էր հավաքել 100,000 դոլար, ապա միայն մասնավոր հանգանակությունները հասան 91 միլիոն դոլարի, չհաշված ԱՄՆ կառավարության կողմից տրամադրված 25 միլիոն դոլարի չափով սնունդ և դեղորայք։ Այսօրվա գումարներով դա շուրջ 2 միլիարդ դոլար է։
Համեմատության համար ասենք, որ հայ փախստականներին ցարական Ռուսաստանի հատկացումները 1916 թվականին կազմել էին 100 անգամ ավելի փոքր գումար, 1 միլիոն ռուբլի, որից հայերին հասավ միայն 300 000. Կոտորածներում ողջ մնացածների մեծամասնությունը որբացած երեխաներն էին։ Թուրքիայում նրանք առևտրի հիմնական ապրանք էին դարձել։ Նրանց վաճառում էին որպես ստրուկ, հարեմներ, բայց մի մասին էլ հաջողվում էր ազատել փրկագին վճարելու դիմաց և բերել ամերիկյան որբանոցներ։ Իսկ Ամերիկայում դրա հանգանակությունների արշավը գլխավորեց Ջեքի Քուգանը, Չապլինի ֆիլմի փոքրիկ հերոսը։ Հայ որբի շորեր հակած, նա Ամերիկայում համազգային գտասրտության ալիք էր բարձրացրել, քնքշություն արթնացնելով ամենաքարացած սրտերում։ Հոլիվուդն արձագանքեց հայ ցեղասպանությանը 1919 թվականի «Հոշոտված Հայաստան» ցնցող ֆիլմով, որի գլխավոր դերում նկարանվել էր Եղեռնը հրաշքով վերապրած Ավրորա Մարտիկյանը։ ԱՄՆ 30-րդ նախագահ Քելվին Քուլիջի խոսքով, ամերիկացիների կողմից և հանուն Ամերիկայի իրականացված ոչ մի այլ մասնավոր նախաձեռնություն երբևէ չէր հասել ավելի մեծ արդյունքի և չէր առաջացրել ավելի շատ անկեղծ երախտագիտություն ու սեր Ամերիկայի հանդեպ որևէ այլ ազգի սրտում, քան հայության մեջ։ Սա արտացոլում էր ամերիկացիների խիղճն ու բարի կամքը, բոլոր մարդկանց իրական եղբայրության ապացույցը։ Ամերիկյան օգնության շնորհիվ փրկված 130 000 հայ որբերից շուրջ 25 000-ը հավաքված էին աշխարհում ամենամեծ որբանոց դարձած Գյումրիի մանկական կենտրոնում։ Նրանց կերակրում և բուժում էին, դաստիարակում և կրթում, լեզուներ և արհեստներ էին սովորեցնում։ 1920 թվականի այս եզակի լուսանկարները առանց մեկնաբանության ցույց են տալիս Ամերիկայի հանդեպ հայերի իրական վերաբերմունքն այն տարիներին, որքան սուտ ու չարիք, կեղծիկ ու քարոս պահանջվեց սովետական իշխանությունից, որ ստիպեն հայերին մոռանալ պատմության այս էջերը։ Անգամ այս հիշողությունները սովետական իշխանության օրոք համարվում էին հանցավոր և բոլոր հետքերը փորձում էին ջնջել։ Ճակատագրի հեգնանքով այսօր ամերիկյան որբանոցի շենքում գտնվում է Գյումրիի ռուսական ռազմաբազան։ Իսկ այդ ընթացքում 1920 թվականի հունվարի 19-ին Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Իտալիան ճանաչեցին հայոց պետականությունը, փոխանցելով Միացյալ Նահանգներին նրա սահմանազատման ազգերի լիգայի մանդատը։ 1920 թվականի օգոստոսի 10-ին Սևրի պայմանագրի ստորագրումից անմիջապես հետո ԱՄՆ սկսեց Հայաստանի արևմտյան և հարավային սահմանների վավերացումը։ Այնպես որ սեպտեմբերի 28-ին պետ դեպարտամենտին հանձնված զեկույցում Արևմտյան Հայաստանի տարածքը ԱՄՆ իրավարար վճռով կազմում էր 103,600 քառակուսի կիլոմետր։ Այն պետք է միանար Արևելյան Հայաստանի նախկին ռուսական կայսրության տարածքին, որի սահմանագրումը արվելու էր ավելի ուշ։ Ամերիկյան ռազմական առաքելության ղեկավար գեներալ Հարբորդը կոնգրեսին ներկայացված իր զեկույցում ընդգծում էր. «Գերադասելի է, որ Ամերիկան հիմա ծախսի միլիոններ արդար ու հարատև խաղաղություն հաստատելով, քան ապագայում միլիարդներ ծախսի պատերազմի հետևանքները վերացնելու համար»։ Հենց այդ առաքելության այցը նկարահանված էր մեր ֆիլմի սկզբի արխիվային կադրերում։ 1920 թվականի հուլիսի 20-ին Սուլթան Մեհմեդ 6-րդը հրավիրեց Օսմանյան կայսրության կառավարության և ռազմական խորհրդի նիստ, որը միաձայն հաստատեց Սևրի պայմանագիրը։ 1920 թվի նոյեմբերի 22-ին ԱՄՆ նախագահ Ուդրո Ուիլսոնը ստորագրեց Թուրքիա և Հայաստանի միջև սահմանի մասին վերջնական որոշումը, որը նախատեսում էր դեպի ծով Հայաստանի ելքը և հայկական սահմանի երկայնքով թուրքական տարածքի ապա ռազմականացումը։ Հաջորդ իսկ օրը, նոյեմբերի 23-ին, Սովետական Ռուսաստանի առաջնորդ Լենինը գաղտնի հրաման արձակեց Հայաստանի անհապաղ զավթման մասին։ Այդ օրը Բաքվից դուրս եկած ռուսական 11-րդ կարմիր բանակը մեկ շաբաթ անց, նոյեմբերի 29-ին, անցավ Հայաստանի արևելյան սահմանը, մինչդեռ նրա հետ միասին թուրքական զորքը հարձակվեց արևմուտքից։ 1920 թվականի դեկտեմբերի 2-ին ռուս-թուրքական համատեղ զավթումը ավարտեց դրանից 5 տարի առաջ սկսված Եղեռնը։
բայց դա դեռ ամբողջը չէր։ Եվս 100 օր անց, 1921 թվականի մարտի 16-ին, Ռուսաստանը եւ Թուրքիան ավարտեցին նաեւ պատրիացիդը, Հայաստանի հայրենազրկումը, ստորագրելով Մոսկվայում բարեկամության եւ եղբայրության մասին ռուս-թուրքական պայմանագիր։ Ըստ դրա, աշխարհում ոչ մեկի կողմից չճանաչված սովետական Ռուսաստան եւ քեմալական Թուրքիան իրար մեջ բաժանեցին ազգերի լիգայի անդամ Հայաստանը։ Ամենազավեշտալին այն է, որ հանցավոր այդ պակտի ստորագրման պահին ոչ Ռուսաստանը, ոչ Թուրքիան չէին վերահսկում հայկական տարածքը, քանի որ 20 թվականի փետրվարի 18-ին Երևանում հաղթեց հակասովետական ապստամբությունը եւ հայությունը 50 օրով վերականգնեց իր պետական անկախությունը ընդհուպ մինչեւ ապրիլի 2-ը, երբ ռուս պաչիչ բանակը ճնշեց հայկական դիմադրությունը։ Առաջինն ինչ արեց սովետական իշխանությունը Հայաստանում, զանգվածային գնդակահարություններն էին, սարդարապատիր հերոսների սպանություն, հայկական վերնախավի, մտավորականների, հոգևորականների, հողագործների հալածումն ու աքսորը։ Սակայն հայոց պետականության 50 օրյա վերականգնումը ոչ միայն աշխարհը ցնցած ու սովետները տապալած միակ նման ազգային ապստամբությունն էր պատմության մեջ, այլ քաղաքական եւ իրավական հզոր փաստար, որը միանգամայն ապօրինի եւ իրավաբանորեն առվոչինչ է դարձնում Լենինի ու Քեմալի հանցավոր գործարքը Հայաստանի պաշտոնական ներկայացուցիչների բացակայությամբ եւ հայ ժողովրդի կամքին հակառակ։ Առաջին աշխարհամարտի արհավիրքներից ու կորուստներից դեռևս չապակինված աշխարհն իր մեջ ուշ եւ կամք չգտավ նոր պատերազմ սկսելու Թուրքիայի եւ Ռուսաստանի դեմ հանուն Հայաստանի։ 2 տարի անց հռչակվեց Հանրապետական Թուրքիան, որը հրաժարվեց Սովետական Ռուսաստանի հետ դաշինքից հոգուտ արեմուտքի։ Ամերիկան չի ճանաչել Թուրքիայի հռչակման 1923 թվականի Լոզանի պայմանագիրը, քանի որ այն ոտնահարում էր Սևրը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների կնիքով հաստատված Հայաստանի մանդատը։ Այս վերապահումը միջազգային իրավունքի տեսակետից ուժի մեջ է մնում առ այսօր։ Թուրքիան այս կապակցությամբ աղմուկ չբարձրացրեց եւ ներքին որոշումով զերծ մնաց ամայացած ու հափշտակված արևմտյան Հայաստանի տարածքը զարգացնելուց, թողնելով այն քրդերին։ Սակայն անտեսված ճարիքը երբեք բարիք չի ստեղծում։ 20 տարի չանցած Լենինի ու Քեմալի հանցավոր գործարքը ճանապարհ հարթեց նոր համաեվրոպական հանցանքին։ Լեհաստանի, Ֆինլանդիայի, Լիտվայի, Լատվիայի, Էստոնիայի բաժանման մասին Ստալինի եւ Հիտլերի համաձայնությանը։ Երկրորդ համաշխարհային պատերազմի այս նախերգանքը, Մոլոտովի Ռիբենտրոպի պակտ անվանումով, անկասկած ոգեշնչված էր 1921 թվականի Լենինի ու Քեմալի ռուս-թրքական նախադեպով։ Պատահական չէ, որ 1939 թվականի պակտը ստորագրվել էր նույն Կրեմլյան դահլիճում Լենինի պատկերի տակ, հրճվող Ստալինի ներկայությամբ, չէ՞ որ հենց Ստալինը, ռուս-թրքական պակտի համահեղինակը, 3 ամիս անց, նույն 1921 թվականի հուլիսի 6-ին ստիպեց փոխանցել Ադրբեջանին նաև հայկական Արցախը, ցանելով անվերջ պատերազմի սերմերը։ Իսկ եղեռնից ու հայրենազրկումից 20 տարի անց կիսով չափ ոչնչացված հայ ժողովրդին կրկին զորագրում էին նոր պատերազմի։ Պատմության մեջ ամենասարսափելի սպանդին, երկրորդ աշխարհամարտ, Ստալինն ուղարկեց 500,000 հայերի, նրանցից կեսը, 250,000-ը, երբեք չվերադարձան ռազմաճակատից։ Ստալինը մարդկանց չէր խնայում եւ զինվորների մարմիններով էր լցնում իր հանցավոր սխալների ու երկրի տեխնիկական հետամնացության անդունդը։ Այնուամենայնիվ հայերը խիզախ էին մարտնչում։ Հայկական Թամանյան դիվիզիան 1945 թվականի մայիսին մտավ Բեռլին եւ հաղթանակի հինավուրց քոչարի պարը պարեց Ռեյխստագի պատերի տակ։ Հայ զինվորներ ու նաեւ գեներալներ կային նաեւ ամերիկյան բանակի կազմում, բայց ազգակիցների հետ նրանց հանդիպումը Գերմանիայում դրամատիկ էր։ Շուրջ 30,000 հայ ռազմագերի մնացին գերմանական համակենտրոնացման ճամբարներում սովետական բանակի շրջափակումների ու նահանջների պատճառով։ Նրանցից կեսը հայտնվեց ամերիկյան բանակի պատասխանատվության գոտում։ Վերադարձ տուն նրանց համար նշանակելու էր դավաճանի խարանով գնդակահարություն կամ սիբիրյան մահացու աքսոր։ Շտուտգարտի արվարձանում այսպիսի մի ճամբարում հավաքվել էին ԱՄՆ արտագաղթել ցանկացող հայ ռազմագերիները։
Համարյա 3 տարի սպասելով իրենց ճակատագրի լուծմանը, նրանք ստեղծեցին այնտեղ մի փոքրիկ Հայաստան։ Տոնում են այնտեղ մայիսի 28-ը, առաջին հանրապետության անկախությունը, ազգային երրագույնի ներքո։ Հին անվադողերից կոշիկներ էին կարում և հազարավոր մարդկանց էին դրանցով ապահովում։ Հայկական ճամբարում գործում էին ազգային դպրոցն ու եկեղեցին, թատրոն և սպորտային ակումբները։ Ամերիկացիների հետ հայերը բեյսբոլի առաջնություն էին անցկացնում։ Մեծ ամերիկուհի առաջին տիկին Էլեոնորա Ռուզվելթի ջանքերով ռազմագերի հայերը ստացան ի վերջո Ամերիկա տեղափոխվելու իրավունք, լրացնելով ամերիկահայ համայնքը։ Հիշենք, որ ռուս-թրքական զավթումից հետո հենց Ամերիկայում փրկվեցին հայ քաղաքական և ռազմական առաջնորդները՝ Նժդեհը և Անդրանիկը։ Հայերը լիարժեք փոխհատուցել էին Ամերիկային իրենց փրկության համար և առաջին, և երկրորդ համաշխարհային պատերազմներից հետո։ Գրող Ուիլյամ Սարոյանը և նկարիչ Արշիլ Գորկին, կինոբեմադրող Ռուբեն Մամուլյանը և երգչուհի Շերլին Սարգսյանը, շոու աստղ Քիմ Կարդաշյանը զգալիորեն հարստացրեցին ամերիկյան մշակույթը, ոչ պակաս տպավորիչ է հայերի ներդրումն ամերիկյան գիտության և արդյունաբերության մեջ։ Այսօր դժվար է պատկերացնել աշխարհը առանց Ասատուր Սաֆարյանի, նույն ինքը Օսկար Բենքերի ավտոմատ փոխանցման տուփի, կամ առանց Լյութեր Սիմիրջյանի կողմից կառուցված բանկոմատի, էլ չասենք Ռեյմոնդ Դամադյանի մագնիսա ռեզոնանսային սկաների գյուտը։ Չմոռանանք միայն, որ այս և այլ մեծանուն ամերիկահայերը ծնվեցին շնորհիվ ամերիկյան ժողովրդի այն օգնության, որը փրկեց ոչնչացմանը դատապարտված հայությանը։ Իհարկե, ստեղծագործական շնորհն ու վերապրելու կամքը էլ առավել ցայտուն էին արտահայտվել բուն Հայաստանում, որտեղ իր գողացված հայրենիքի մի փոքրիկ լեռնային հատվածում ծվարած ազգն աշխարհին տվեց Արամ Խաչատարյանի և Ավետ Տերտերյանի երաժշտությունը, Չարենցի և Սևակի պոեզիան, Սարյանի և Մինասի կերպարվեստը, Փարաջանովի և Փելեշյանի կինոն։ Սակայն սովետական կայսրությունը երբեք չէր հրաժարվում փաղուտացման հին քաղաքականությունից, որը հանդես էր գալիս հիմա կոմունիստական դիմակով։ Ազգային ոգու ցանկացած դրսևորում Սովետական Հայաստանում պատժվում էր մահով կամ բանտարկությամբ, այսպես վարվեցին Չարենցի, Բակունցի, Զաբել Եսայանի հետ, հետո Մինասի, Սևակի, Փարաջանովի։ Բայց և այդպես պատմության ճոճանակը միշտ վերադառնում է։ Եթե ռուսական կայսրության փլուզմանը բերեց այլ պատճառների թվում նաև 1903 թվականի հայոց դիմադրությունն ընդդեմ հայկական եկեղեցիների ու դպրոցների փակման փորձի, ապա սովետական կայսրության տապալումը սկսվեց 1988 թվականին Արցախում հայոց ապստամբությամբ, ինչպես և ցարական կառավարությունը 20-րդ դարի սկզբին, սովետական իշխանությունը պատասխանեց հայերի բողոքներին Բաքվի և Սումգայիթի ջարդերով։ Ինչպես և 100 տարի առաջ, հայոց դիմադրությունը դարձավ Ռուսաստանում ժողովրդավարական շարժման նախերգանք և 3 տարի անց 1991-ին խորհրդային միությունը կործանվեց։ Հայաստանը հայտնվել էր բոլոր հնարավոր արհավիրքների կենտրոնում, 1988 թվականի աղետալի երկրաշարժին ու Բաքվին 500,000 փախստականներին ավելացան Ադրբեջանի հետ պատերազմը և էներգետիկ ու տրանսպորտային շրջափակումները և կրկին, ինչպես և դարասկզբին օգնության ձեռք մեկնեց մեզ Ամերիկան։ 1992 թվականից ԱՄՆ կառավարությունը Հայաստանին անհատույց մարդասիրական օգնություն, սնունդ, վառելիք ու դեղորայք տրամադրեց 3 միլիարդ դոլարի ծավալով։ Իմ սերունդը ողջ մնաց ու մեծացրեց մեր երեխաներին շնորհիվ ամերիկյան հացի ու կերոսինի, որով մենք գոյատևեցինք մթի ու ցրտի այդ դաժան տարիներին։ Իսկ Ռուսաստանը այդ ընթացքում ոչ միայն առևանգում ու յուրացնում էր Հայաստանի տնտեսությունը, էներգետիկ ու տրանսպորտային համակարգ, կապը, բանկերը, այլ նաև շարունակում էր պատժիչ գործողություններ իրականացնել հայերի դեմ Արցախում, օգնելով Ադրբեջանին հայերից դատարկել Գետաշեն ու Շաումյանը։ 1993 թվականի աշնանը, արցախյան առաջին պատերազմի բեկումնային պահին, Ռուսաստանում սկսվեց պետական դումայի խորհրդարանի կոմունիստական խռովություն։ Այդ պահին
Թուրքիայի վարչապետ Թանսու Չիլերը փորձեց օգտվել մոսկովյան ճգնաժամից եւ համաձայնություն կնքեց ապստամների ղեկավար խորհրդարանի խոսնակ Ռուսլան Խազբուլաթովի հետ առայն, որ հաջողության դեպքում խռովարարները հրաման կտան ռուսական բանակին չխանգարել Թուրքիայի պատրաստվող հարձակմանը Հայաստանի եւ Արցախի վրա։ Միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների ուղիղ սպառնալիքը կասեցրեց թուրքական բանակի պատրաստվող գրոհը։ Ահա այդ թվերի Հայաստանի ազգային անվտանգության ղեկավար Դավիթ Շահնազարյանի վկայությունը։ Բան ուզում եմ ես ձեզ հիշեցնել։ Արցախյան պատերազմի ժամանակ Թուրքիայի ղեկավարությունը թե քաղաքական, թե զինվորական մի քանի անգամ քննարկել է այն հարցը, որպեսզի թուրքական զորքերը ուղղակիորեն մասնակցեն տեղ ունեցող ռազմական գործողություններին։ Եվ Ռուսաստանը չէ, որ դրանց կանգնեցրել է։ Ես կարող եմ մի փաստ բացահայտել, այս մասին մի անգամ մամուլով խոսվել է մի քանի տարի առաջ, ես ունեմ դա նորից բացահայտել։ Թուրքական գլխավոր շտաբի պետի տեղակալը, իսկ այն ժամանակ գիտեք, ներկայիս Թուրքիան չէր, այն ժամանակ զինվորականությունը նախորդ սահմանադրությամբ Թուրքիայի ըստեղության որոշիչ մարմիներ, հեռախոսային զրույց է ունեցել ամերիկյան մի բարձրաստիճան պաշտոնայի հետ և պարզ ասել է, որ եթե մենք մասը խառնվենք ռազմական առումով, ինչ տեղի կունենա, բարձրաստիճան պաշտոնյան ազգանունը չեմ ուզում տամ, նրան պատասխանել է, որ այդ դեպքում դուք գործ կունենաք Ռուսաստանի հետ։ Գլխավոր շտաբի պետի տեղակալը, Թուրքիայի գեներալն ասել է, եթե ռուսների հետ մենք մեր հարցերը լուծենք, պատասխանը եղել է այսպիսին. այդ դեպքում դուք գործ կունենաք մեր հետ։ Սա պատմական փաստ է, որը որ այդ զսպման գործոնը կատարել է հիմնականում Միացյալ Նահանգները։ Ամերիկան երբեք չէր մոռանում հայոց ցեղասպանության մասին։ Միացյալ Նահանգները առաջինն էին դիմել միջազգային դատարան ցեղասպանության դատապարտման հայցով տակավին 1951 թվականին, նշելով որպես ցեղասպանության օրինակներ հայոց եղեռնը և հրեաների հոլոքոստը։ 1978 թվականի ապրիլի 24-ին ԱՄՆ նախագահ Ջիմի Քարտերը հայտարարել էր. Հայոց ցեղասպանությունը մարդկային մեծագույն ողբերգություններից մեկն է և դրա մեղավորներն առ այսօր չեն ենթարկվել որևէ դատարանի, Նյուրնբերգի օրինակով։ 1981 թվականին ԱՄՆ 40-րդ նախագահ Ռեյգանը նշել էր. Մենք պետք է գիտակցենք ու հասկանանք, որ ցեղասպանություն գործած ցանցավոր կառավարությունները պարտավոր են ճանաչել սեփական անցյալը և զղջալ դրա համար։ Հոլոքոստի դասերը, ինչպես նաև դրանից առաջ հայերի ցեղասպանության դասերը, երբեք չի կարելի մոռացության մատնել։ 2021 թվականի ապրիլի 24-ին ԱՄՆ 46-րդ նախագահ Ջոզեֆ Բայդենը պաշտոնապես ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Ռուսաստանն էլ իր հերթին նշեց Հայաստանի զավթման 100-ամյակը, 20 թվականի աշնանը կրկնելով փորձը ոչնչացնելու հայոց պետականությունը և ավարտելու, եթե ոչ եղեռնը, ապա պատրիացիդը, հայերի հայրենազրկումը։ Պուտինի օգնությամբ և օրհնությամբ Ադրբեջանը զավթեց Արցախի մեծ մասը, փորձելով ուղիղ կապ հաստատել Թուրքիայի հետ Հայաստանի հարավով։ Լենինի և Քեմալի Մոսկովյան հանցավոր պայմանագրի կրկնօրինակով Պուտինը փորձեց կնքել Հայաստանը ոչնչացնող նոր ռուս-թուրքական պայմանագիր, որը գրեց անձամբ 1920 և 2020 թվականների միջև անցած դարը գողացված է հայ ժողովրդից։ Մենք կարող ենք նոր սերնդներ աշխարհ բերել, կարող ենք ազատագրել և շենացնել մեր զավթված քաղաքներն ու տաճարները, բայց մենք երբեք չենք կարողանա վերադարձնել մեզնից գողացված ժամանակը։ Այս 100 տարին Հայաստանի գողացված դարն է, այս դարը գողացված է ողջ մարդկությունից։